Բարի լույս, սիրելի ազգակիցներ, մարդանանք զրուցահանդեսը ողջունում է ձեզ։ Սիրելիներ, այսօր մենք հյուր ենք ակադեմիկոս Պարիզ Հերունու տանը, վստահ եմ ճանաչում եք բոլորդ պարոն Հերունուն, և նախ նրանց համար, ովքեր չեն լսել մեր նախորդ հաղորդումները կամ տեղեկություն չունեն, ես ներկայացնեմ հակիր ձևով պարոն Հերունուն, և որից հետո անցնենք մեր զրույցին։ Ուրեմն այսպես, Պարիզ Հերունի հայրը Միսակ Հերունի, մայրը Սեդա Հերունի Ազատյան, բնիկ կիլիկիացի է, պրոֆեսոր տեխնիկական գիտությունների դոկտոր, Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս, Հայաստանի ճարտարագիտական ակադեմիայի ակադեմիկոս, Հայաստանի նկարիչների միության պատվավոր անդամ, ռադիոֆիզիկայի չափումների գիտահետազոտական ինստիտուտի տնօրեն և գլխավոր կոնստրուկտոր, Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի ամբիոնի վարիչ, միջազգային գիտական ռադիոմիության անդամ Մեծ Բրիտանիա, միջազգային էլեկտրա և էլեկտրոնիկ ինժեներական ինստիտուտի անդամ Միացյալ Նահանգներ, Ռուսաստանի Դաշնության գիտությունների ակադեմիայի ռադիոաստղագիտության պրոբլեմային խորհրդի բյուրոյի անդամ, Ռուսաստանի Դաշնության աստղագիտական միության անդամ, ԽՍՀՄ պետական մրցանակի դափնեկիր, Հայաստանի պետական մրցանակի դափնեկիր, միջազգային URSI-IEF անտենային մրցանակի դափնեկիր Մեծ Բրիտանիա, Ֆրանսիայի արտաքին գործոց նախարարության մեդալակիր, ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Այի մեդալակիր, Տեղեր գյուղի պատվավոր բնակիչ։ Ուրեմն այսպես, պարոն Հերունին ունի բազմաթիվ հետարկություններ, բազմաթիվ հարցերով, և որտև հայ է, նախև առաջ, անտարբեր չէր կարող մնալ բնականաբար հայոց խնդիրների, և այս առումով նախորացավ Քարահունջի այդ պատմության մեջ, որ դուք տեղյակ եք։ Եվ այս օրերին վերջացնում է, ավարտում է արդեն մի գիրք, որը վերաբերում է հայերեն լեզվին, և հատկապես արամեերենի վերաբերյալ շատ հետաքրքիր մի հայտնագործություն արել պարոն Հերունին։ Հիմա, պարոն Հերունի, այս պատմությունը արամեերենի, որ ինձ իսկապես շատ ցնցեց, դարքիր էր, ներկայացեք, ինչումն է բանը, ինչի մասին է խոսքը այստեղ։ Շատ լավ, շնորհակալ եմ, բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, իրոք մենք ծանոթ ենք պարոն Վարդանի, Վարդանանք ծրագրի միջոցով, և եղել են հաղորդումներ մեր մեծ ռադիոտելեսկոպի մասին, որ աշխարհը չունի, մեր ռադիոհոլոգրաֆիկ համակարգչերի մասին, որ նորություն է, մեր արև ծրագրի մասին և այլը։ Ես ինչի եմ սաթվում, որ ձեզ համար պարզ լինի մի բան, որ այն հարցը, որը հիմա Վարդանը ասեց ինձ և մենք դրա մասին կխոսենք, դա իմ հիմնական գործնեությունը չի, շատերը կարծում են, որ ես կամ պատմաբան եմ, կամ լեզվաբան եմ, բայց իմ հիմնական գործնեությունը դա չի, իհարկե ռադիոֆիզիկան է, աստղագիտությունն է, ռադիոաստղագիտությունը, բայց ես չեմ կարողացել անտարբեր մնալ մեր ազգի սկզբունք խորեն հիմնադիր հարցերին, և ես վերջին մոտ 15 տարի զբաղվել եմ նաև մի շարք այդպիսի պրոբլեմներով, ինչպիսին են Քարահունջի աստղադիտարանի հետազոտությունները, որը տարիքը ես որոշել եմ աստղագիտական մեթոդներով, աստղերի շարժումները ճիշտ որոշելով, և դա ճշգրիտ մեթոդ է, որը տվել է տարիք 7500 տարուց ավել, դա մեծ նշանակություն ունի սկզբունքորեն, որովհետև նշանակում է, որ հայերի քաղաքակրթությունը եղել է շատ ավելի առաջ, հազարամյակներ առաջ, քան եգիպտական շումերներին է, որը համարվում է ամենահինը այսօր պաշտոնական պատմության մեջ, և դա նշանակում է, որ հայերը շատ ավելի հին ժամանակները ունեցել են բարձր գիտություն, մեծ գիտելիքներ, և այն ժամանակ ուրիշ ազգեր չեն եղել դեռ, վայրի ցեղեր ամբողջ աշխարհում,
Եվ հետո, երբ որ հայերը կուտակել են արդեն խոշոր գիտելիքներ, նրանք շրայլորեն տվել են մյուս ազգերին, կրցել են նրանց, ոտի են կանգնացրել, և սովորեցրել են և գիտելիքների, և գիր տվել են, և այլն։ Այն ժամանակ Հայաստանը կենտրոնական աշխարհ էր, հսկա, որը զբաղացնում էր հարավային Անդրկովկասը, այսպես կոչված, ուրեմն Արարատ լեռան շուրջը, ամբողջ ուրեմն հայկական բարձրավանդակը, ամբողջ Մեսոպոտամիան, Միջագետքը և ամբողջ Անատոլիան, այդ ըստ անթրոպոլոգիայի տվյալների, որը չեն տարածում, ուրեմն առնված են 10,000 տարի առաջ, հայերը եղել են միակ բնակիչները, այսինք թված տարածքներում, արմենոից տիպը, տեսակը, ռասան, արմենոից ռասան, մարդկային, այդ արիական ռասան։ Եվ հիմա այս քարաունջի 7,500 տարին մեծ սենսացիոն թիվ է և տարածվում է ամեն տեղ, և Փարիզի ժուրնալները, ամսագրերը, և Մոսկվայի, և Կանադայի շատ են գրում դրա մասին, և մեծ հետաքրություն է առաջացրել։ Ինձ թվում է մեր նպատակներից մեկը նա է կարևոր, որ մենք պետք է մեր հին պատմությունը, մեր մոռացված, մոռացության տրված, զորեղ, հզոր, բազմահազար տարի առաջվա Հայոց պատմությունը մենք չպետք է մոռանանք, ընդհակառակ պետք է ամենքս աշխատենք նրա վրա, որ ի հայտ բերենք նրան և տարածենք աշխարհով մեկ։ Հիմա քարաունջից բացի այս խնդիրը լուծելու համար մեծ նշանակություն ունի Հայոց լեզուն, քանի որ Հայոց լեզուն իր մեջ պարունակում է ինֆորմացիա և շատ մեծ ինֆորմացիա, ազգի կամ այդ լեզվի հնագույն լինելը և միակը լինելը, որ այդպես է եղել։ Ինչի, որովհետև այդ լեզվի անալիզը ցույց է տալիս, որ դա այդ լեզուն զարգացել է միայնակ, ուրիշ լեզուների հետ չի խառնվել, և հաջորդական գնացել է զարգացումը դրա, պարբեր հաջորդական, ամեն մի, ասենք, տարին, ավելացնելով մյուս տարը, մյուս տարը, մյուս երկու տարը, ստացվել են նոր բառեր։ Դա արվել է ըստ պահանջի, կյանքը պահանջել է լեզուն զարգանա, նոր բառեր ստեղծվեն, և դա տեղի ունեցել Հայոց լեզվի մեջ, ուրեմն ես ասեցի, անկախ որևէ այլ լեզվից, սա հնագույն լեզուն է, դա ստացվում է հնագույն լեզուն է, Աստծո լեզուն է, որով խոսացել են մեր հայերը դեռ 40,000 տարի առաջ, 40,000 տարի առաջ, որովհետև Homo sapiens-ը, այսինքն մեր տեսակի մարդը, երբ որ ծագել է 50-40,000 տարի առաջ, նա ունեցել է նույն մտավոր հնարավորությունները, նույն էմոցիոնալ հնարավորությունները, ինչպես մենք ունենք, և ով կարծում է, որ այն ժամանակ հիմար են եղել մարդիկ կամ խոսել չեն իմացել, շատ ուժեղ սխալվում են։ Ամեն ինչը հնարավոր է բացատրել, բացատրվում է Հայոց լեզվով։ Նու օրինակ, ինչ է ատամը, ատամ կոչվում, թող մի ուրիշ բան կոչվեր, բայց պարզում է, ոչ, դա ունի խորը իմաստ, որովհետև ատը հայերեն նշանակել է կտրել, այդ մինչև հիմա մնացել է այդ բառը հին հայերենից, ատ, օրինակ, պոչատ, պոչատ, կռնատ և այլն, պոչը կտրած աչաղակ, կամ էտել, ատ կամ էծ, օրինակ այգին էտում են կարունը, այսինքը ավելորդ ճյուղերը կտրտում են, և այլն, այսինքը ատը կտրել է, իսկ ամը ուտել է նշանակում, ամ,
ուտել կամ երեխա, ուրեմն ստացվում է, որ ատամը մի բան է, որը կտրում է ուտելու համար։ Այնպես որ այս օրինակը ես բերեցի, որ պարզ լինի, որ փաստորեն ամեն բառ, ամեն հայկական անուն, տղամարդի թե կանանցի, ունեն գեղեցիկ իմաստ, իսկական հայերեն լեզվով իմաստ։ Բարի, պարոն Հերունի, մի կներեք, ընդհատում կներես, ինձ երկու բաներ հետ արկշում նախ, այդ որ դու միջազգային համբավիտ ես, ակադեմիկոս ես, գիտնական ես, և ամբողջ աշխարհում լավ ճանաչված, հատկապես այդ Big Bang-ի տեսությունը հերքելուց հետո, և մայց ռադիոանտենայի, նաև ուրեմն արևի ծրագրի և այլ, ռուսները, ամերիկացիները, անգլիացիները և այլն գալիս են, անընդհատ հետ արկրվում են, բայց ինձ զարմացնում է, որ նաև քարավունջով են հետ արկրվում, ֆիլմ են նկարում, չես քանի ֆիլմ են նկարում, և անտենայի մասին, և քարավունջի մասին, ինձ զարմացնում է, որովհետև այդպիսի բան չկար, այդպիսի մոտեցում չկար, իսկ հիմա սա կարծես թե ինչ-որ բան է փոխվել, ինչ ես կարծում, ինչ երևույթ է սա, այսինքն խոսքս նաև որ սիրելին էր, քարավունջը, որ հայոց պատմության է, այսինքն հայոց պատմությանը վերաբերյալ ապացուցում է հայոց ուրեմն նախնականությունը, շատերը ցանկանում են քողարկել միշտ, այդպես գիտենք, բայց հիմա գալիս ֆիլմեր են նկարում, նա Մոսկվայից են եկել հիմա և ֆիլմ են նկարում, դա տարբեր պատճառներով է բացատրվում, օրինակ գերմանացիներն են եկել ու ուզում են ֆիլմ նկարեն, և դե պարզա որ ես պետք է մասնակցեմ, այդտեղ լինեմ և այլն, և նույնպես հետաքրքիր է, որովհետև աշխարհում շատ երկրներում ծագել է հետաքրքրություն դեպի հայերը, դեպի դարձակները, այսպես ասենք, այսպես երևույթ կա, և բացի դրանից հայերի մեջ նկատվում է ակտիվություն, հիմա Երևանում շատ գրքեր են տպվում, և ոչ միայն Երևանում, Ամերիկայում էլ հայերեն, երիտասարդները, տարեց մարդիկ գրում են տարբեր հետաքրքիր գրքեր և տպագրում են, ճիշտ է, հիմնականում դրանք ոչ թե գիտական ապացուցելով են գնում մի բան ապացուցեն, հայերի հին, ամենահին լինելը թե ինչ, այլ ցանկություններ են, ինչ-որ փաստերի կտորներ են տարբեր բերվում և այլ և այլ, եզրակացություններ են ընդունում, հա, բայց բոլոր դեպքերում դա շատ լավ երևույթ է, իհարկե ես այդ երևույթը ես իմ գրքով ուզում եմ պաշտպանած լինեմ և գիտականորեն ապացուցելով գնալ առաջ և ապացուցել, որ դա եղել է այդպես հայերը ամենահին ազգն են, բոլորին կրթողը։ Հիմա պարոն Հերունին, ինչով է նաև շատ զարմանալի և հետաքրքիր, երբեք անսած ճանապարհով չի գնում, կոխորտված արահետով չի գնում, միշտ իր ամբողջ կյանքի ընթացքում նոր արահետներ է բացել պարոն Հերունին, և երբեմն մարդիկ սկզբից շատ զարմացել են, շատ թերահավատ են եղել և այլն, բայց հետո ժամանակը ցույց է տվել, որ երևի սա է ճիշտը, և իհարկե պարոն Հերունի մեծագույն արժեք է դա, մեծագույն արժեք և խորին հարգանքի արժանի, ամեն ինչից անկախ։ Ես համաձայնում, որ դա մեծ արժեք է ոչ միայն հայերի համար, հայերի հնագույն պատմության վերականգնելու հարցում, այլ և ամբողջ մարդկության հնագույն պատմության համար մեծ նշանակություն ունի, որովհետև հայերի հին պատմությունը դուրս է շպրտված ամբողջ մարդկության հնագույն պատմությունից, և այդ պատճառով ամբողջ մարդկության նագույն պատմությունը լի է հանելուկներով։ Սա գրում են, որ ուրեմն շատ հնում երկրի վրա եղել է մի հզոր քաղաքակրթություն, որը փաստորեն ամբողջ մոլորակն է ուսումնասիրել, սարքել է բուրգերը, Ստոունհենջը և այլն, այդ արտասահմանյան արևմտյան գիտնականները այդպես են գրում, և դրանից ավել բան չեն կարողանում ասել, թե ինչ քաղաքակրթություններ, ինչեր չկա, ոչինչ, այո, և որտեղ է այդ քաղաքակրթությունը, գրում են չգիտենք և այլն, հիմա դա դրա այդ հայերի պատմությունը պետք է գա լցնի այդ սաղ փուչ տեղերը և բոլոր համելուկները բացատրում է, և դա մեծ նշանակություն ունի, ուղղությը դրանից է առաջանում մարդկության ցանկությունը այսօր իսկապես գտնելու իր արմատները և հետաքրքրությունը հայերի նկատմամբ։ Այո, հայերի մեջ է ցանկությունը արտացել, ուզում են իրանց արմատները, մենք որտեղից ենք գալիս, ուր ենք գնում և այլն,
Եվ դրա հակառակն էլ կա, չէ՞, հիմա նաև աշխատում են ջնջել հին հետքերը դարձյալ հնարավորին չափ։ Վերջերս կարծեմ Իրաքում տեղի ունեցավ այդ պատմությունը, թանգարանի թալանը, գրադարանի այրվելը։ Դա պատահականություն է։ Ինձ միջավայրից այդ գրադարանի այրվելը ինձ անմիջապես հիշեցրեց Ալեքսանդրիայի գրադարանի այրումը։ Շատ հետաքրքիր է։ Այսօր ուրեմն երկու ընթաց կա, մեկը փորձում է գտնել իր արմատները, մարդկությունը մյուս ընթացքը փորձում է վերացնել այդ հետքերը արմատների, որպեսզի ոչինչ մեջտեղ չկա։ Արտարոց ժամանակներ ենք ապրում, ինչևէ։ Իհարկե, մենք լավ հասկանում ենք, որ այս նոր տեսակետները հայության հին լինելու մասին, իհարկե դա այնպես հարց չի, որ մի օրում աշխարհը ճանաչեց այդ բանը։ Դա կանցնի ժամանակ, երիտասարդ սերունդների պատմաբաններ և հայ, և ֆրանսիացի, և ամերիկացի կհետազոտեն, կպրպտեն, կշարունակեն այս գործը, մեկը պետք է սկսեր այս լուրջ, և ես համոզված եմ, որ միգուցե չգիտեմ կանցնի 50 տարի, բայց վերջը այս գաղափարը հաղթել վրա։ Ուզում անդրադառնանք անպայման արամեերեն, այսպես կոչված արամեերեն լեզվին, բանալն է, որ զարմանալի բան է, Արամ երկիր մենք ունեինք Արամալի վանի տակ անմիջապես, Արամը դա բնիկ հայկական անուն է, բայց չգիտես ինչու 5 տակարանում սեմականացվել է Արամը, և այսպես կոչված գիտնականների մի ամբողջ բույլ աշխատեց բավական տկնաջանորեն փորձելու համար ապացուցել, որ դա սեմական լեզու է արամեերենը, կամ արամեացիները դրանք սեմական ցեղեր են, եւ այլն։ Մի խոսքով, դա մաս է կազմում այդ նույն ստահոտ արշավի, ինչը որ տեղի ունեցավ վերջին 150 տարում, 200 տարում, եւ նաեւ դրանից առաջ։ Մի ուրիշ հետաքրքիր բան, որ արամեերեն էր խոսում Քրիստոսը։ Այդ Քրիստոսը խոսում էր միայն արամեերեն։ Ասում են, որ արամեերեն։ Տաղբյուրներ կան այդ մասին, որ խոսել է արամեերեն, իր քարոզները կարդացել է արամեերեն, ոչ եբրայերեն։ Մի այլ տեղեկության համաձայն, այն ժամանակ Պաղեստինի տարածքում, որտեղ Իսրայելներ և Հրեաստանը, որոնք իսկ տարբեր երկու պետություններ էին և իրենց էթնիկական ծագումով էլ տարբեր էին, պետական լեզու էր համարվում եբրայերենը և արամեերենը։ Սա էլ է հետաքրքիր։ Եվ ըստ երևույթին սրա առաջ կառնելու համար է, որ արամեերենը անպայման պետք է սեմական դարձվեր, որպեսզի այլ արդեն խնդիր հարկ չառաջանար։ Եվ հիմա պարոն Հերունին, ակադեմիկոս Հերունին շատ հետաքրքիր հայտնագործություն է կատարել այս արամեերենի վերաբերյալ, և խնդրենք թող ինքը պատմի, պարոն Հերունին։ Դու հետաքրքիր մոմենտներ բերեցիր նոր, այդ ճիշտ է, և կան էլի մի շարք այդպես մոմենտներ, որ արամեերեն շատ ազգեր են գրել, արամեերեն ուրեմն անգամ Ուրալում Սիբիրի կողմը գտել են ինչ-որ գրեր արամեերեն, այս վերջերս, և այլը։ Հիմա ես անցնեմ բուն հարցին, ինչից սկսվեց, ուրեմն ես ունեմ երկու հատ հաստ գիրք, հայ ժողովրդի պատմություն բարձրագույն ուսումնական հաստատությունների համար, մեկը հայերեն է, մեկը ռուսերեն։ Տարբեր հեղինակներ են, տարբեր բան է, համալսարանի հրաստարակություն և այլն, ուրեմը այդ գրքերի մեջ կա ամեքի մեջ մի հատ քարի նկար, ուրեմը այսպես կանգնած տափակ քար է, ու վրան գրեր, ֆոտո, տակը գրված է, Արտաշես թագավորի հողապաշան քարը, նշանը, արամեական լեզվով, նույն բանը ռուսերեն, գրվածա, Մեժևոյ կամին ցարի Արտաշեսը բերողը, նա արամեիսկը վյազիկ է։ Այդ մոմենտը ինձ արդեն դուրս չեկավ, շտապում են գրեն արամեական լեզվով, այդ ֆոտոյի տակ ուր ես գրում, տեքստում գրեիր լահասկանանք, որ հանգարդ չկարծեք, թե հայերեն, այլ է, արամեական լեզվը։ Եվ ես մտածեցի, իմ դուրսկի չեկավ, թե ինչի պտի հայոց թագավորը տենց բան աներ։
Ես վերցրի հսկա որ տրամաբանությամբ միամբուշի հսկա երկրի թակավոր, որ հզոր երկիր էր Հայաստան։ Այո, հանրագիտարանը նայեցի, ովքեր են արամեացիները, ինչ որ թափառեք ցեղ ըստ հանրագիտարանի, որոնք ըստ հանրագիտարանի եւ հայկական հանրագիտարանի թափառած շրջիկ ցեղ, ինչ որ ներուս արավիական թերակազուց եկած, ոնց որ թե ենթադրվում է, որոնք ունեին ուրեմն սեմիտական գիր, լեզու եւ լեզու, սեմիտական լեզու։ Այդտեղ ես ավելի սկսեցի մեջս ուրթողել, թե այդ ինչի պտի հայոց թագավորը, եթե մի քարակ դնում հողերը բաժանելու սահմանները ցույց տալու համար, ինչի պտի նա իր երկրում, որ հայերը պտի կարդային, բռում գրում է ինչ-որ արտա ուրիշ լեզվով, փոխանակ գրի հայերենով, ես համոզված էի, որ գրերն եղել են հայերեն։ Եվ դուք չասնեք, որ մի թափառական ցեղը ինչ-որ… Հա, այդ ինչ, եվ առհասարակ, ինչի պտի թափառական ցեղը, որ սկի երկիր չուներ, պետություն չուներ, պտի ունենար գիր, իսկ հայերը իհարկե չունեին գիր Վաշտոցից առաջ եւ այլ։ Ես այդ բանը, այդ հարցը լուծելու համար որոշեցի, որ պետք է կարդամ այդ արամեական գիրը, այդ քարերի վրա գրած հայերեն, եւ դրանով հարցը կլուծվի, որ ոչ մի դա արամեն է, չէ, այլ հայերեն։ Ուրեմն վերցրեցի տարբեր տեղերից արամեական այբուբեն եւ ուշադիր նայեցի, տեսնեմ 26 տար ունի, այդ 26 տարից 19 տարը մեկին մեկ նման են մեր մաշտության տարերին, 5-ը շատ անսրանք մեկին մեկ են նման, իսկ 5-ը նման են եւ այլն։ Եվ ուրեմն փորձեցի կարդալ, որտեվ նույն Աչարյանի մոտ կա աղյուսակ այդ այբուբենների, ուրեմն սունյակը, առաջի սունյակը հայերեն այբուբենն է, մաշտության տարերն են, հետո գալիս է հունական այբուբեն, փյունիկյան այբուբեն, արամեական այբուբեն եւ այլն։ Ուրեմն փորձեցի կարդալ, ոչինչ չստացվեց, սկսեցի ավելի ուշադիր նայել ու տեսա ինչ, ինչ արված, մի խայտառակություն, ուրեմն տարերի տեղերը դիտավորյալ խառնված է։ Ուրեմն օրինակ մեր Ի տարը նույն Ի տարը կա արամեերենո, բայց փոխանակ արամեերենի սունյակի Ի տարը դրած լինի հայերենի Ի տարի դիմաց, դրված է Ծ տարի դիմաց, եւ նույնը մյուս տարերն արած խառնած է։ Դա միջ տեսնված գիտական կեղտա արված, որը ուրեմն պատլոգ, որը շատ զարմանալի եւ անսպասելի բան է, այդ արվածը նրա համար, որ այն հայնել, որ ուզի կարդա հայերեն, հանկարծ չստացվի։ Ես իհարկե վերցրեցի ուրեմն ու սունյակների մեջ դրեցի այդ տարերը համապատասխան հայերեն տարերին, արամեական ըստ նմանության, ըստ նմանության շարեցի եւ հեշտությամբ կարդացի այդ գրերը հայերեն լեզվով։ Ինչ տեքստ ստացա՞ք ինձ։ Ինչ տեքստ ստացա, ինչ դուրս եկավ դրանից։ Առաջի քարի վրա գրված է, սկսած այս կանգնած քարից, արտայիտ, դա Արտաշատի մոտ տեղ է, ուրեմն տերն է հողի այս թագավորը, շատ պարզ, նո սա 2200 տարվա առաջի հայերենով գրած է, ես այսօրվա հայերենով կարդացի։ Իսկ նախորդը ինչ, այն ժամանակ հայերենով ինչպես էր։ Ու տարբերություն կա, օրինակ սկսած բառը դա ակ է գրած, ակ սկիզբ, քարը ղռա կոչվում, ղռիեն, սկսած այս ղռիեն, նո հիմա էլ
այդ խռբարը մնացել է հայերենում։ Հիմա ինչի՞ եմ ես հարցը տալիս, պարոն Հերունի, շատ կարևոր է, որովհետև մարդ կարող է հարցնել, թե լավ, բայց 2200 տարի առաջ այս հայերենով ոչ էին խոսում, որ կարողանում ես այսպես կարդալ։ Ուրեմն իրականության մեջ այդտեղ քարի փոխարեն գործածվում է ղ-ը, որը մեր բարբարերում պահպանված է, ղ-ը։ Ես կարամ սկզբից կարդամ, ես մի թափից կարդացի այսօրվա հայերենով, այսպես ակ քղրիեն արտայից ավե հողի այս գահապանը, այսինքն սկսած այս կանգնած քարից արտայից դերն է հողի այս թագավորը։ Մի անգամ այն հա, ուրեմն երկրորդ քարի վրա գրված է, ես մի թափից մեր հայերենով արդեն կարդա, այս կանգնած քարից մինչև արևելք հողերն են թագավորի, գահապանքա թագավորյաց գրապա թագավորի հողերն են, այսինքն շատ դա պարզ հայերեն կարդացվեց և պարզ է ինչի է թաքնված գրած արամեերեն մեր հայ գիտնականների կողմից, և որովհետև այն դոգման, որ կար 1700 տարիկա, որ հայերը գիր չեն ունեցել մինչև Մաշտոցը, այդ դրան են հետևում բոլորը, այնինչ այս Արտաշես թագավորը Մաշտոցից 600 տարի առաջ է ապրել ու այդ գրերը գրել, և դրանք հայերեն են, որը նշանակում է ինչ, Արամ անունը ճիշտ ասիր շատ, դա բուն հայկական անուն է, և անգամ առաջի մարդը, որը Ադամը կոչում աստվածաշնչում, դա Արամ է, Արամ նշանակում է, իմ աղյուսակով նշանակում է արևի որդի, դա հայ նշանակում է հայ, և իզուր չի, որ օրինակ Հնդկաստանի հին գրերի մեջ գրված է, որ առաջի մարդի անունը հայ էր, իսկ զորոաստրիզմի մեջ, զրադաշտության մեջ առաջի մարդու անունը հայո մարդա, հայո մարդ, այսինքն այդ օն նշանակել է սուրբ, այսինքն հայ սուրբ մարդ, առաջի մարդի անունը այդպես է եղել։ Հնդկական ո՞ր ապրի մեջ է դա, հիշում ես հիմա։ Վետաներից է գալիս, ես կարամ ճիշտ ասեմ, ուրեմն դա նշանակում է, որ ոչ մի արամեին լեզու չի եղել, և սեմիտական թե ինչ, և չի եղել ոչ մի արամեական այբուբեն ու գիր, դա եղել է հայերեն գիրը, որը այն ժամանակում դեռ սկսած 3-րդ հազարամյակից մեր թվարկությունից առաջ, ուրեմն օգտագործվել է հայերենը որպես միջազգային լեզու, և բանավոր, և գրավոր, և նույն Իսրայելում էլ եղել է դա։ Հա, նույն հրեաները օգտագործել են այդ լեզուն, և պետք է ասեմ, որ կա սովետական հանրագիտարանների մեջ, ուրեմն տվյալներ, որ փյունիկացիների գլխավոր աստվածները եղել են Արը, եղել է Վահալը, որը Վահագնն է, և Աստարտը, որը Աստղիկն է, և գրված է, որ սկզբում հրյաները, հրյա ժողովուրդը երկրպակում էին հենց այդ փյունիկյան աստվածներին, հլը իրանցը չունեին։ Ուրեմն մի բան է պարզ, որ քանի որ հայերը շատ հազարամյակներ ավելի հին են, քան մյուս ժողովուրդները, այդ թվում բաբելոնացի լինի, եգիպտացի լինի, հրեա լինի, հույն լինի, շատ ավելի հին են քան դրանք, և արդեն ունեցել են այդ շրջանում հասած 3000 տարի առաջ, դա եղել է շատ բարձր արդեն գիտություն, հայերը ունեցել են դեռ 10000 տարի առաջ, ուրեմն ունեցել են և զարգացած արդեն գիր, այբուբեն, որը ունեցել է առնվազն 34 տար, և այդ բոլորը իհարկե եղել է նախամաշտության ժամանակ։ Միջարդ հիմա մեր Արտակը Մովսիսյան, այն 7000 Արտակ Մովսիսյանը պատմաբանը, հեկանք ձեզ մոտ անցյալ անցյալ,
Հիմա ավարտում եմ մի գիրք, որը վերաբերում է նախամաշտության շրջանի գրերին, և այնտեղ վերում եմ փաստերով 12 գրային համակարգեր, 12 գրային համակարգեր, որ գործածվել են հայկական լեռնաշխարհում, նախկան մաշտոցը, և 12 գրական համակարգերի մեծ մասը հայկական համակարգեր են, մի քանի օտար համակարգեր կան, ու նաև ուրեմն մեծ մասը հայկական համակարգեր են։ Ուրեմն այս արամերենի պարագան այսպես, բանից պարզվում է, որ ընդամենը, եթե փոխում ենք տեղերը շարքի մեջ, և դնում ենք տարի, ըստ տարի նմանության, որձենք բացատրել, և հնչվում է այն հնչունով ինչ, որ տվյալ հայերեն տարն է, այս պարագային, որը պատկերը լարի փոխում է և կարդացվում է բացարձակապես հայերեն։ Սա արտարոց բան է, իսկապես, որը և ես գրկում հիմա, որ պիտի հրատարակվի շուտով պարոն Հերունու, այս մասին կա բավական մանրամասն, ես հույս ունեմ, որ շուտով կհրատարակվի, որովհետև կընթերցեք։ Ես մի բան էլ ասեմ, որ մի կողմից ես գրում եմ, որ շուտ լինի իմ տեղակալը, ինստիտուտում դոկտոր Մարտիրոսյանը, կոմպյուտերի վրա հավաքում է։ Նա մոդելը հավաքում է արդեն գրքում։ Հա, զուգահեռ հավաքում է, բայց ինքը ինձ ինչ հետաքրքիր բան ասեց, ասում է կոմպյուտերի հիշողության մեջ, չգիտեմ որ ծրագիրը, ուրեմն գոյություն ունեն այբուբեններ, հին այթում, հին այբուբեններ, այնտեղ կա հայկական այբուբեն, և այնտեղ կա արամեական այբուբեն, բայց կոմպյուտերը տպում է նույն տարերը, սա նույնը արամեական տպում է ինչ հայերենը։ Այդ ծրագրի մեջ։ Հա, այդ ծրագրի մեջ։ Այդ ինչ բան է։ Այդ բան է։ Ես իրան ասացի, կտպես կբերես մի հատ ինձ այդ էջը, որ երկու հայերենն էլ, այդ արամեաներն էլ, փյունիկայիններն էլ նույնը պետք է լինի, հետո տեսնենք, պետք է նույն տարերն են, էլի։ Այդ էլ զարմանալի բան։ Դա չէ կարա ուրիշ կոնֆիգուրացիայի տար հնարեին արամեաներ տպեին, կամ ին դնեին ձեի դիմաց, ին դրել են իր դիմաց։ Այդ հարկիր է, լավ, ես ուզում մի փոքրիկ անդրադառնանք սրան, որտեղ ես չեմ կարծում ենք անդրադարձել ենք մեր նախորդ հաղորդումների ժամանակ նույնիսկ, բիգ բենգի տեսությանը, այսինքն մեծ պայթյունի տեսությանը։ Գոյություն ունի այսպես կոչված կոսմոգոնիա գիտություն, որի առարկան է տեզերքի ստեղծումը, ոնց առաջացել, նրա զարգացումը և այլն, ամբողջ տիեզերքի մասշտաբով։ Այդ կոսմոգոնիայում անցած տարում և նախանցած տարում և անցած տարի սկզբում գերակշռող տեսությունը, հիպոթեզան կայանում էր նրանում, որ տիեզերքը ստացիոնար է ընդհանուր առմամբ, այսինքն միշտ եղել է այնպես, ինչպես մոտավորապես կա, նրա մեջ եղել է զարգացում, աստղերը ծնվել են, այսօրել են ծնվում, մահանում են, ստեղծվում են գալակտիկաներ նոր, դրանք էլ են մահանում, այդ պրոցեսը զարգացման ու փոփոխման տիեզերքում կա, բայց տիեզերքը ընդհանուր որպես տիեզերք ոնց կա եղել է, բայց այս անցած տարի սկզբին առաջ քաշվեց մի նոր տեսություն, նոր հիպոթեզ, որ ուրեմն տիեզերքը ծագել է մի կետից, ոչինչ չի եղել, եղել է մի կետում գեր սեղմված նյութ, և դրա հանկարծակի բռնկումից, պայթյունից ստեղծվել է տիեզերքը։ Ուրեմն ոնց է դա եղել, առաջի մոմենտին այդ կետի մեջ ճնշումը եղել է և ջերմաստիճանը այնքան բարձր, որ չեն կարողացել անգամ մատերիա լինի, անգամ էլեմենտար մասնիկներ լինեն, իսկ որ բռնկումը սկսվել է, առաջի մոմենտին այդ հսկայական էներգիան ճառագայթվել է տիեզերքը, և ուրեմն այդ պատճառով լայնացել է ուրեմն բռնկման ընթացքում, չէ, այդ տարածքը ծավալը մեծացել է,
ջերմաստիճանը ընկել է եւ ճնշումը ընկել է եւ ծնվել են էլեմենտար մասնիկներ, էլեկտրոններ, պրոտոններ եւ այլն։ Հետո ավելի լայնան ստեղծվել են ատոմներ, միացել են դարձել ատոմներ, հետո մոլեկուլաներ, հետո աստղեր, գալակտիկաներ, սաղ տիեզերք, այսպես է եղել տիեզերքի ծագումը։ Ըստ այդ տեսության, Big Bang-ի տեսության, մեծ բռնկման կամ Big Bang անգլերեն, այդ տեսությունը սկսվեց 20-ական, 30-ական թվականներից անցյալ տարի եւ մինչեւ օրս հիմա դա գրավում է գերիշխող դեր, որովհետեւ փաստորեն բոլոր համարյա բոլոր գիտնականները աշխարհի դա ընդունել են։ Ընդունել են։ Եվ դա հիմնվում է երկու մեծ սյուների վրա, որոնք արդեն տեսական չեն, այլ էքսպերիմենտալ, այսինքն դիտողական փաստեր են։ Առաջինը դա, այսպես կոչված, կարմիր շեղումն է, որը կայանում է նրանում, որ դիտողական, երբ որ դիտում են հեռու գալակտիկաներ, ստացվում է, որ նրանց ճառագայթած սպեկտրալ գծերը մի քիչ իրանց տեղում չեն, այլ շեղված են դեպի ավելի երկար ալիք, դեպի կարմիր լույսի կողմ, դրա համար կարմիր շեղում է դա կոչվում։ Եվ ինչքան հեռու է գալակտիկան, այնքան ավելի շատ են շեղված, ասենք ջրածնի կանանչ գիծը սպեկտրալ մի քիչ շեղված է դեպի կարմիր գույն եւ այլն։ Այդ փաստը հայտնի եղավ եւ անգլացի Հաբլը ինքը ինի բերեց այդ բոլոր դիտողական փաստերը եւ հիմնվեց Հաբլի կոնստանտ, որը ցույց է տալիս, որ ինչպես է հեռավորությունից կախված այդ շեղումը։ Բայց դա պետք էր բացատրել եւ սկսեցին բացատրել այս Big Bang-ի տեսաբանները, բացատրել նրանով, որ դոպլերի էֆեկտով բացատրել այդ կարմիր շեղումը։ Ֆիզիկայում կա այսպես կոչված դոպլերի էֆեկտ, եթե աղբյուրը ձայնի կանգնած է, դու լսում ես ինչ-որ ձայն, ասենք, ինչ-որ նոտա, լա, ենթադրենք, բայց եթե այդ աղբյուրը գալիս է դեպի քեզ շարժման մեջ, դու լսում ես ոչ թե լա, այլ ավելի բարձր ձայն։ Իսկ եթե քեզից հեռանում է, ավելի ցածր ձայն ես լսում։ Այս կոչվում է դոպլերի էֆեկտ, սա գոյություն ունի եւ լույսի մեջ, եւ ռադիոալիքների մեջ, եւ ձայնի մեջ, սովորական ձայնի մեջ եւ այլն։ Եթե դու կանգնած ես, գալիս ա գնաց կա, թե մեքենայա ազդանշան տալով անցնում ա, սկզբից որ մոտենում ա քեզ, տոնը բարձր ա, լսում ես, հետո հենց ասում ա ավելի ցածր ձայնը հանում։ Ուրեմն, եթե կարմիր շեղումը բացատրել այդ դոպլեր էֆեկտով, ստացվում ա, որ այդ գալակտիկաները բոլորը մեզնից հեռանում են։ Դա բերեցվեց որպես մեծ փաստ, որ եղել ա Big Bang և մինչև այսօր էլ շարունակում են ծվրվել, հա։ Երկրորդ հիմնակարը այդ տեսության հետևյալն էր։ Այդ առաջին մոմենտին, երբ որ դեռ մատերիա չկար, ատոմները չկային, ուրեմն, բայց ճառագայթվում էր մեծ էներգիա, հարցը ծագում է, թե ուր է հիմա այդ էներգիան։ Ու այդ տեսությունն ասում է, որ այդ էներգիան գտնվում է իհարկե այսօրվա տիեզերքի մեջ, եւ համարյա համասեռն բաշխված պետք է ամեն կողմ լինի, և նա պետք է իր մասին զգալ տա, ուրեմն, որոշ աղմուկային ազդանշանով, որի ինտենսիվությունը պետք է հավասար լինի 2.8-10 կելվին։ Կելվինը այդ ջերմաստիճանի սանդղակա շկալայա, բացարձակ ջերմաստիճանների, նրա զրոն հավասար է -273 ցելսիով։ Եվ զրոյի ժամանակ ամեն ինչը սառած է, շարժում չկա, ոչ մի ճառագայթում չկա, բայց եթե ցանկացած մարմնի ջերմաստիճանը ավելի բարձր է բացարձակ զրոյից, ուրեմն նա ճառագայթում է։
Եվ ճարագայթումը հիմնականում միլիմետրանոց ձյապասոնում ամենաշատը 8 միլիմետր ալիքի վրա։ Հիմա ըստ տեսության ուրեմն պետք է լինի 4 կոմը որտեղ էլ նայես, պետք է որսվի ճարագայթում 2-8 կելվին ինտենսիվությամբ։ Եվ այդ բանը սկսեցին մանգալ շատերը աշխարհում, ռադիոաստղագետները, քանի որ 8 միլիմետր ալիքը ռադիոտիրություն, հա, ուրեմն, և չէին կարողանում գտնեին։ Ես ինքս 62 թվին, երբ որ Անգլիայում էի, ընդեղի մեծ անտենայի վրա աշխատում էի, աշխատանքներից մեկը այն էր, որ գտնել այդ մնացորդային կոչված ռելիկտային ֆոնը, որը պետք է լինի տիեզերքում, այդ 28-ը հայտնաբերել, բայց չէր ստացվում։ Եվ պատճառը նրանում է, որ ամեն անտենա ունի իր սեփական աղմուկները, ամեն մի ընդունիչ ունի իր սեփական աղմուկները։ Դա հայտնի է բոլորին, եթե ուժեղացուցիչ ունես կամ ինչ, եթե ձայնը շատ բարձրացնես, խշշոց է լսում։ Այդ իր առաջի լամպի, ասենք, տրանզիստորի սեփական աղմուկները ուժեղացվում են քանի հազար անգամ, ու արդեն լսվում են։ Այդպես էլ անտենաները ունեն իրենց սեփական աղմուկը, որը պայմանավորված է նրանով, որ եթե անտենան, ասենք, պարաբոլիկ հայելի է և մի խիստ ուղղությունից ընթանում, ապա քանի որ եկած փունջը ճառագայթների գրգռում է և եզրերը, այս եզրերը ոնց որ լույս տան։ Եվ ուղղված է այդ լույսը դեպի երկիր, իսկ երկիրը 300 կելվին է, 300 կելվին։ Տրոպոսֆերան, որ եթե հորիզոնական ուղղությամբ վերցնենք, էլի 300 կելվինով ճառագայթում է։ Եթե դրա մի մասը մտնի անտենայի մեջ, այն մտնում է, փախուստ պիտի մտնի անպայման, անպայման պիտի մտնի, դա տալիս է, որ անտենային ջերմաստիճանը սեփական աղմուկների դալդրում է հավասար մի 30 կելվին, 50 կելվին։ Հիմա անալիզ անել և ասել այդ 30 կելվինի մեջ, որքան է երկրի փայը մտցրած, որքան է տրոպոսֆերայի փայը մթնոլորտի, որքան է մթնոլորտում եղած գոլորշիները, ջրի գոլորշին, նույնպես ճառագայթում է, և գլխավոր արդեն ճառագայթով է գալիս ուղղությունից, ինչքան փայ է դա մտցնում, բոլորը կարողանաս շատ ճշգրիտ ասես, հետո մնա 28, ասես այս այլ չեմ կարող բացատրեմ, ուրեմն դա Բիգ Բենգի հետևանքն է, ռելիկտ է, Բիգ Բենգի հետևանքն։ Բայց քանի որ այդպես բացատրել այդ ճշտությամբ հնարավոր չի, որտեղ ցանկացած չափում է ունի մի 10% սխալ, իսկ եթե դու 30 կելվին ունես, ուրեմն 3 կելվին պլյուս մինուս արդեն սխալ ունես, սա սխալից փոքր է։ Այնուամենայնիվ գտնվեցին ուրեմն 60-ական թվերի վերջին երկու ամերիկական գիտնական, որոնք ուրեմն մեկը հրեա, եթե չեմ սխալ, դա մեկը հրեա, Պեյզելս, որոնք ուրեմն հայտարարեցին, որ իրանք գտել են այդ 28-ը, և դա դարձավ մեծ սենսացիա, ու շատ ուրիշներն էլ տարբեր տեղից ասցին, մենք էլ ենք դա տեսել և այլն, այդ բանը դարձավ ուրա, ուրեմն հայտնաբերվեց երկրորդությունը, որ Բիգ Բանգը ասում է, որ եղել է և այլն, և 78 թվին այդ երկու ամերիկացին անգամ ստացան Նոբելյան մրցանակ այդ ֆոնը հայտնաբերելու համար։ Բայց ես էլ սարքում էի իմ անտենան, և ես գիտեի, որ սրա սեփական աղմուկները պետք է լինեն շատ ցածր մյուսների նկատմամբ, քանի որ անշարժ էր ինքը, և որտեղ ինքը անշարժ է, և ինքը եզրեր չունի, որը ճառագայթի կամ ընդունի գետնից, որտեղ հայլում իմ մասն է օգտագործում, հիմա պաստորեն առանց եզրերի անտենա է,
Եվ երբ որ ես սարկեցի 62 թվին ուրեմն 5 մետրանոց գործող մոդելը այդ անտենայի սկզբից փոքրը չափեցինք սեփական աղմուկները, եղավ ցածր 8 կելվին չափ մոտավորապես։ Իսկ երբ որ մեծը սարկեցին, ես սպասում էի, որ ավելի ցածր պետք է լինի, բայց պետք է ասեմ, որ ինքս զարմացա, երբ որ 88 թվին չափեցինք մեր անտենայի հիմնական պարամետրները, այդ թվում սեփական աղմուկները, ստացվեց 2.7 կելվին։ 2.7 կելվին, այսինքն մի point պակաս կամ պիտի լինի այդ նույն թիվն է, եթե բանավան 10% պլյուս մինուս սխալը հաշվես, նույն թիվն է ստացվում։ Ուրեմն սա ի՞նչ է նշանակում, որ եթե այդ բռնած ազդանշանը ռելիկտ ֆոնն է, այսինքն Big Bang-ի հետևանքն է, որ այո, ապա իմ անտենան առհասարակ զրո ունի սեփական աղմուկներ, որը բացառվում է։ Անհնարին։ Ոչ մի բան անհնարին է, ոչ մի բան իդեալական չի լինում այս աշխարհում։ Ուրեմն սա սեփական աղմուկն է իհարկե, բայց դա նշանակում է, որ ռելիկտ չկա, ֆոն չկա, ուրեմն Big Bang չի եղել։ Ես այդ բանը չէի հայտարարել 88 թվին, բայց սկսած 88 թվից իմ բոլոր զեկություններում, ուրեմն եւ Մոսկվայում, եւ Անգլիայում 7 մի քանի համալսարաններ, եւ Ամերիկայում 7 համալսարան ինձ հրավիրեցին զեկություն կարդամ այդ անտենայի մասին, եւ ես արեցի Ֆրանսիայում եւ այլն։ Ես ամենտեղ բերում էի պարամետրերի ցուցակը այդ անտենաների, այս իմ անտենայի, որտեղ դրանք բոլորը համարյա ռեկորդային են, այտենց անտենա չկա։ Օրինակ ճառագայթի սուրությունը 2 մմ ալիքի վրա հավասար է 14 վայրկյան անկյունային, որ այտենց անտենա չկա։ Ուժեղացման գործակիցը հավասար է 1.5 միլիարդի, ինք անտենան ազդանշանը 1.5 միլիարդ անգամ ուժեղացնում արդեն, ունի այս ռեկորդային զգայունություն եւ այլն։ Եվ չնայած մետրերով, չափերով ավելի մեծերը կան, իմ հայլին 54 մետրա կան, եւ 100 մետրանոցներ կան, բայց այնուամենայնիվ այս պարամետրներով ինքը սրարպեսը չկա, որտեղ անտենայի մեծությունը ոչ թե մետրերով են չափում, այլ տրամագծի մեջ ոչ թե քանի մետր է տեղավորում, այլ քանի հատ ալիքի երկարությունն է տեղավորում։ Ու քանի որ իմ ամենաճշգրիտ անտենան է, ուրեմն կարում աշխատել ամենակարճ ալիքների վրա, մինչև 1-2 մմ, որ տենց անտենա չկա աշխարհում մինչև այսօր, ուրեմն ապա դա այդ բոլոր բնութագրերը ունի բարձր, պլյուս կետը նա ունի չափազանց ցածր սեփական աղմուկներ, այդ բոլոր պարամետրների ցուցակները ես վերել եմ, տպագրվել է աշխարհով եւ այլն, բայց ես դեռ չեմ ասել, որ սա նշանակում է Big Bang չի եղել։ Ով որ խելոք է, ինքն է հասկանում միթապից է դիճա, բայց ես չէի ասել, բայց ես ինչ էի արել, այդ ընդունիչի ելքից լենտը, որ դուրս է գալիս թղթից, ուրեմն ժապավենը, դրա վրա որ գրվում է, այդ սեփական աղմուկը չափելու պրոցեսը ոնց եմ ես արել, ոնց եմ չափել ու ոնց է ստացվում 2.8, այդ ես կսերքսեի արել այդ կտորը, եւ բոլոր խոշոր ռադիոաստղագետներին աշխարհի անտենային մասնակիցներին ես զեկուցումից հետո տալիս էի այդ դիտարտիկը ու խնդրում էի, ասում էի, այ ես այսպես եմ չափել այդ 2.7-ը, 2.8-ը, ես խնդրում եմ ազատ մոմենտ կունենաք, մի քիչ ուշադիր նայեք, կարող է ես ինչ որ մի բան հանկարծ ճիշտ չեմ արել եւ այլն, ինձ իմացնեք։ Ես սпасել եմ 10 տարի։ Ոչ մեկը ձեն չի անել։ Ոչ մեկը ձեն չի անել, որտեղ եթե ասեն, այո, ճիշտ ես արել, ուրեմն այդ տեսությունը գնա։ Ուրեմն Big Bang չի եղել, պետք է իրանք այդ պատ նույն բանը ապացուցում են իրանք խոսքով, բայց եթե ալներ սխալ ինչ որ, ապա ես գիտեմ շատ լավ մարդիկ, լավ, շատ լավ գիտեմ,
մարդկանց, որոնք մեծ հաճույքով, որոնք խանգարել են իմ ամտենալս, կառուցել է, սկսել է եւ ամիջապես կհարձակվեին, հա։ Նրանք ամիջապես կզանգեին, թե կգրեին, կասեին, այ Փարիզ Միսակը, ինչ գիտես, այսի չմոմենտում սենց կասկածելի բան կա եւ այլ, բայց դա էլ չի եղել։ Որից հետո այդ 10 տարուց, այսինքն հետո ես տպագրել եմ արդեն եւ Մոսկվայում եւ Եվրոպայում արդեն տպագրված կա, որ ուրեմն սեփական աղմուկները երկուսը 8 են եւ դա նշանակում է, որ ռելիկտ չկա, իսկ դա նշանակում է, որ մեծ պայթուն չի եղել, պետք է վերադառնալ այն հին ստացոնար դեզերքի գաղապարին։ Եվ այդ երկուսն էլ Նոբելյան մրցանակ ստացել են իզուր մեծ աղմուկ ոչնչից, Big Bang ոչնչից։ Նոբելյան կոմիտեն ինքը որ սա հետ արքիր է, որովհետեւ դարձյալ բնորոշում է Փարիզ Ֆերոնու առանձնահատկությունը, բացել նոր ճանապարհներ, բացել նոր ուղիներ, եւ աստված տար, որ մեր բոլոր գիտնականները ունենային այդ կարողությունը։ Հիմա Մկրտիչ ջան, այս պատի նկարները մի փոքրիկ մասն են պարոն Հերունու նկարներից, որտեղ պարոն Հերունին նաեւ նկարիչների միության պատվավոր անդամ է, նույնիսկ նկարելու ժամանակ էլ է գտնում, շատ շատ արտառոց մարդ է, ժամանակ ամենավատ բանն է, շատ դժվար է, եւ ցուցադիր Բոկր Մկրտիչ, ցուցահանդես եւ այլն էս կարգի բաներ, այո, եղավ նկարիչների տանը ցուցահանդես, որի հետևանքով տվեցին այդ գրքույկը, որ նկարիչների միության պատվավոր անդամ, եւ հաջորդ ցուցահանդեսը պետք է լինի այս տարի հոկտեմբերին։ Այլոց, ես որ գրագրություն ունեի Հոկինսի հետ, ես ասացի անցյալ անգամ հաղորդմանը պրոֆեսոր Հոկինսի մասին Վաշինգտոնում, որը ես ուղարկեցի Քարավանջի իմ հաշվարկները, ինքը ստուգեց եւ գրեց, որ հիացած է անախորդ հաղորդման ճշտությունով եւ այլը։ Ուրեմն մի անգամ մեր գրագրության մեջ ես ուշացրի մոտ մի ամիսին պատասխանը, ու գրելուց գրեցի, կներես, որ ուշացրի, որտեղ իմ ցուցահանդեսներ, սենց գլուխս խառրեր այդ ամիս եւ այլը, ուղարկեցի, պատասխանեց, որ ես էլ եմ նկարում, ու ուղարկեց մի հատ ադկրիտկա, որ իրա ցուցահանդեսն ա եղել ու այդ դեր ցուցադրվելա, իրա ձեռով ակվարել ա ստիրույթին, ուրեմն Stonehenge-ի նկարը։ Այո, այո։ Բարի, պարոն Հերունի, մեր ազգակիցներին երկու խոսք ըղեք, քանի որ ավարտելու ենք հիմա հաղորդումը, շատ է տարքիր զրույցը, ինչ կասեիք, ինչ կասեիր մեր ազգակիցներին հեռավոր Լոս Անջելոսում։ Ես շնորհակալ եմ Վարդանին այդ հնարավորության համար, որ մենք հանդիպում ենք Էֆիրում։ Ես պետք է ասեմ, որ ես եղել եմ մի քանի անգամ Ամերիկայում, եղել եմ շատ Կալիֆորնիայում, Սան Ֆրանցիսկո, Լոս Անջելես եւ մյուս տերիբրի արվարձանները, Հոլիվուդ, Պասադենա, չգիտեմ, բոլոր աստղադիտարանները, Լիկի, Պալոմարի, որ Կալիֆորնիայում են ամերիկյան ամենամեծ տելեսկոպները եւ այլն, եւ ինձ իհարկե շատ է դուր եկել այդտեղ եւ մտոլորտը, եւ մանավանդ հայերի հետ եմ ես շփվել, որոնք շատ են եկել հանդիպել, զրուցել ենք եւ այլն, ես անգամ շատ սուվենիրներ էի հետս վերցրել, առաջի անգամ 61 թվին, որ գնացի այդտեղ, կարծեմ սովետական միության համար փակ էր Կալիֆորնիա նահանգը, եւ մենք առաջինն էինք, որ սովետական մարդ եկանք Կալիֆորնիա, որտեղ
աստղագիտական համաշխարհային կազմակերպության գեներալնի ասամբլեան նիստը, կոնֆերանսը տեղի էր ունենում Բերկլիում, համալսարանի շենքում. Եվ շատ ուրախ էի, որ կան հայ մտավորներ. Այնտեղ բանկետ կազմակերպեցին մեծ մեր արդիվ, և ես ասեցի, որ շատ ուրախ եմ, որ եկել եմ երկրագունդի հակառակ կողմն եմ հիմա այսօր Հայաստանի նկատմամբ, բայց էլի հայերի մեջ եմ, հա, բայց պետք է ասեմ, որ ես երկար չէի կարող ապրել այդտեղ, և ցանկանում եմ հայ ժողովրդին այդ նահանգներում, Միացյալ Նահանգներում, մասնավորապես Կալիֆոռնիայում, որ նրանք բարգավաճեն, առողջ լինեն, լավ լինեն, հայի իսկական գծերը պահպանեն իրանց մեջ, այսինքն արդարությունը, ազնվությունը, խելամտությունը, կառուցելու ջիղը և այլն. Եվ Աստված կանչենք կա մի օր, երբ որ հնարավորություն կլինի բոլորը վերադառնան մայր հայրենիք, հետևյալը կուզեի ասել։ Բարի, բարի պարոն Հերունի, շատ շնորհակալ եմ խորապես և մեր թերուստադիտողի անունից նույնպես շնորհակալություն եմ հայտնում, Աստված քեզ խողանի, որպեսզի իրագործես գործերդ, քանի որ շատ են գործերդ, և քաջ առողջություն տա քեզ, որ նորանոր ճանապարհներ հարթես նաև այսպես երիտասարդության համար, որովհետև հիմա այսօր քեզ նայում է երիտասարդությունը որպես ռահվիրայի արշավից գնացողի, և դա հրաշալի է, Աստված ձեռքը վրա տանի։ Սիրելիներ, և այսպես այսօր ավարտեցինք մեր հաղորդումը, կհանդիպենք հաջորդ շաբաթ, Աստված բոլորիս հետ, Աստված բոլորիս հետ։